Հայ ազգային կոնգրես կուսակցությունն այսօր ապրիլի 30-ին հանրահավաք է հրավիրել ազատության հրապարակում։ Հանրահավաքին մասնակցել և ելույթով հանդես են եկել առաջին նախագահ հակ կուսակցության ղեկավար Լևոն Տեր-Պետրոսյանը և համամասնակացուցակի թեկնածուներ։ Հանրահավաքի մասնակիցներն այնուհետ երթ են անցկացրել քաղաքապետարանի առաջարկած երթուղով։ Այսօր Երևանի ավականու ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի համամասնական ցուցակները գլխավորող անձինք բացառությամբ հանրապետական կուսակցության եւ օրինաձերկրի մասնակցել են Սիվիլիթաս հիմնադրամի կազմակերպած բանավեճին։ Քննարկվել են երևանցիներին հուզող մի շարք խնդիրներ, առաջարկվել լուծման տարբերակներ։ Բանավեճի մասնակիցները համամիտ էին այն հարցում, որ Երևանում անլուծելի խնդիրներ չեն լինի, եթե վերացվի քաղաքական մենաշնորհը։ Հազարից ավելի գյուղացիներ այսօր ժամանակավորապես փակել են Երևան-Գյումրի ավտոճանապարհի Ուջան գյուղի հատվածը, բողոքելով գյուղում խմելու և ոռոգման ջրի պակասից։ Նրանք դա կապում են գյուղի տարածքում մի շարք հեկերի կառուցմամբ։ Ոստիկաններին հաջողվել է գյուղացիների հետ բանակցությունների արդյունքում ճանապարհը բացել։ Մարդու իրավունքների գրասենյակը հույս է հայտնել, որ իրավասում արմիններն արագ կերպով կարձագանքեն գյուղացիների բողոքին։ Ամստերդամում տեղի ունեցել Նիդերլանդների 75-ամյա թագուհի Բեատրիքսի գահից հրաժարվելու պաշտոնական արարողությունը։ Նա թագը փոխանցել է իր որդուն Վիլեմ Ալեքսանդրի, որը Նիդերլանդների առաջին թագավորն է 1890 թվականին մահացած Վիլեմ 3-րդից հետո։ Այդ ժամանակվանից ի վեր Նիդերլանդներում թագուհիներ են իշխել։ Ներկայում մոդայի կենդիմություն լինելը, և ես չեմ զարմանա, եթե Սեր Սարգսյանն էլ մի օր իրեն ընդդիմություն հրճակի։ Իրադարձությունների կենտրոնում, նորությունների սկզբնաղբյուրից, մենք հաղորդում ենք ձեզ լրատվություն։ CivilNet-ն ամենուրեք է, ուր կան ինձ ու քեզ հուզող հարցեր։ Քաղաքացիական պայքար։ Իրավական անարդարություններ։ Եվ հրատապլուրեր։ Շրջակա միջավայր։ Մշակութային կյանք։ Հետևեք մեզ առցանց և բաց չեք թողնի մեր ուղիղ միացումները։